Հիմա բազմաթիվ հարցեր կան։ Ճանապարհ, տանիք։ Բայց մի րոպե, եկեք արձանագրենք, ես նոր պատահական մտա մի տուն, պատահական, առաջի, ընդ որում տան անդամներից մեկը էստեղ է, ասցին էստեղ է։ Ընտանիքում երկու թոշակառուներ են ապրում, ամենքի թոշակը բարձրացել է 10,000 դրամով, եւ ամենքը անկանխիկ հետ վճարից ստանում են 10,000-ական դրամ։ 40,000 դրամ այդ մարդկանց եկամուտը ավելացել է։ Հիմա ինչ վերաբերում է տանիքի մեկին մյուսին ճանապարհներին, ես հետեւյալն եմ ասում, ես խոստանում եմ, որ բոլոր ձեր բարձրացրած այդ հարցերը կլուծեմ, բայց ես մի պայման ունեմ դրա դիմաց, մի պայման։ Գորհայ գյուղում, այս երկկողմ պայմանավորվածությունը, Գորհայ գյուղում, այս պահից սկսած, որևէ անձ, որևէ խանութում, որևէ առևտուր անելիս, այդ խանութից առանց ՀԴՄ-ի դուրս չի գալիս։ Դուք դա եք անում, ես էլ եմ մնացածն եմ անում։ Կարանք այս կետի վրա պայմանավորվենք, որովհետև կառավարությունը ասում եք տանիքը սարքի, սարքի, շատ լավ, կաթը սուբսիդավորի, սուբսիդավորի, շատ լավ, թոշակը բարձրացնի, բարձրացնի, շատ լավ, մնացած հարցերը լուծի, լուծի, շատ լավ, ոնց, ինչի հաշվին, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի հաշվին։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն ինչպես է ձևավորվում, այդ թվում ձեր առած առևտրի արդյունքում, եթե դուք ՀԴՄ եք վերցնում, բյուջեն փող է մտնում, որովհետև էլի ուզում եմ ասել, էս էլ է շատ կարևոր բան, դուք որ գնում եք խանութից որևէ բան եք առնում, արժի 100 դրամ, այդ ապրանքը, այդ ապրանքի մեջ 20 դրամ ավելացված արժեքի հարկն է։ Այսինքն հարկը ապրանքի գնի մեջ է։ Դուք որ ուզենաք էլ չեք կարող հարկը չվճարել, որովհետև դա ապրանքի գնի մեջ է։ Հիմա, երբ որ դուք մտնում եք խանութ եւ այդ 100 դրամանոց ապրանքը վերցնում եք, երբ որ դուք ՀԴՄ չեք վերցնում, դուք հնարավորություն եք տալիս, որ ձեզ վրա այդ ապրանքը վաճառածը այդ 20 դրամը պետական բյուջե չվճարի, բայց եթե դուք ՀԴՄ վերցնում եք, դուք իրան այդ հնարավորությունից զրկում եք, եւ հետեւաբար դուք այդ ՀԴՄ-ն եւ 20 դրամը ինձ համար չեք վերցնում, ձեզ համար եք վերցնում, որ անհրաժեշտության դեպքում տանիքի հարցը բարձրացնող մեր հայրենակիցը որտեղ է։ Հա, այ վերջին անգամ երբ եք ՀԴՄ վերցրել։ Վերջին, շատ լավ, բայց ես ձեզ ուզում եմ մի բան ասեմ, Գորայքում կա լիքը չլուծված պրոբլեմներ։ Դա գիտեք ինչից է։ Դա այդ բոլոր պրոբլեմները հետևանք են նախորդող շրջանում մեր, իմ, այդ թվում իմ, հարյուրավոր, հազարավոր, տասնյակ հազարավոր չվերցրած ՀԴՄ-ների։